Հանրապետությունում անցավոր վախանալը է, առնվազն չափազանց անցված են, բայց նա ինձ ծանոթ մարդկանցից մեկը, ասում է երեկոյան ժամի 11-ին կինը զանգել և ոստիկանությանը հազանգել է հանցանքի մասին, հանցանքը իրոք տեղի է ունեցել, և ասում է գիշերվա ժամը 4-ին իրապահները զանգում են կնոջը, ասում են հիմա պետք է գաք որևէ տեղ, որպեսզի ձեզ հարցաքննենք։ Եվ այսինքն ես չգիտեմ, հիմա կարող է պարզվի պրոցեդուրաները, չգիտեմ անհրաժեշտությունը եւ այլն եւ այլն, բայց եթե նման բան կա, իրոք ինքը արդեն պրոբլեմատիկա հնչում։ Այսինքն պետք է իրադրությունը այնպես լինի, որ հանցագործության մասին հայտնած անձը պետք է զգա, որ ինքը լավ բան է արել և իրեն չեն պատժում դրա համար, և նաև հանցանքի մասին հայտնած անձի ինքնության և կոնֆիդենցիալության պաշտպանությունը և ապահովումը, ասենք ելնում է, որ արդեն հանցակատարողները, նրանց հորաքույրները, մորաքույրները, քեռիները, դասարանցիները, գիտեն ով է զանգել, երբ, ով է ճանաչում այդ զանգողի քեռինովա, հորողբերնովա, ամուսիննովա, երեխենովա, որ սա բան է, անթույլատրելի բան է, ես իհարկե չեմ ստուգել, բայց ինձ համար վիճակագրությունը հետևյալն է, եթե մի բան լսում ես մի տեղից, երկրորդ տեղից ու երրորդ տեղից մեծ է հավանականությունը, որ դրա մեջ տակ կա շատ լուրջ իրական հիմք։ Ես կխնդրեի, որ նաև մենք գուցե աշխատանքի մեջ մեր իրավապահ համակարգի ղեկավարներ գուցե այս նրբությունների հետ առնչվելու առիթ չեն ունենում, բայց կխնդրեի, որ այս հարցին նույնպես հատուկ ուշադրություն դարձնեք, համեցեք, պարոն Պապը։ Մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մեկ դրվագի անդրադառնամ, խոսքը մեր ներքին անվտանգության միջավայրի մասին է, ես ուզում եմ նշել, որ Էկոնոմիկայի նախարարությունը Համաշխարհային բանկի հետ վերջերս իրականացրել է հարցում միջազգային զբոսաշրջիկների մոտ, և իրենք այնտեղ բոլոր ցուցանիշներն էին, բազմաթիվ հարցեր ենք մենք տվել, և ուզում եմ նշել, որ մեր զբոսաշրջիկները շատ բարձր գնահատական են տվել մեր ներքին անվտանգային միջավայրին, և իրենք էլ համարել են, որ և գյուղերում, և քաղաքային մարզային բնակավայրերում, և Երևանում, և Երևանի ծայրամասերում իրենք հնարավորություն են ունեցել երեկոյան ժամերին, գիշերային ժամերին, ուշ ժամերին ազատորեն զբոսնել, և ըստ էության դա իրենց մոտ որևէ այդտեղ խնդիրներ չեն եղել, և զբոսաշրջիկները, միջազգային զբոսաշրջիկները, մեր հյուրերը, այդ նվազագույնը իրենց փորձառությունը, երբ որ համատել են այլ երկրների հետ, Հայաստանի և այլ երկրների, իրենց տպավորությամբ Հայաստանը եղել է շատ անվտանգ երկիր օրվա տարբեր ժամերի, և սա կարծում շատ կարևոր արձանագրում է։ Շատ լավ, ամփոփելու համար բան ունեք ասելու, Տիկին Վարդապետյան։